Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, ձայնս մի քիչ քաշված է։ Ներող կլինեք, անցած հանգստյան օրերին մենք գտնվում էինք Տավուշի եւ Լոռու մարզերում ներկուսակցական քարոզարշավի շրջանակներում եւ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել մի պատմությամբ, մի խոսակցությամբ, որը տեղի ունեցել նոյեմբերյան քաղաքում, մարդկանց հետ զրուցելիս իրենք բարձրացրեցին 16 միլիոն դրամով տներ կառուցելու պետական ծրագրի վերականգնման հարցը, ասեցին, որ բազմաթիվ մարդիկ չեն հասցրել օգտվել այդ շատ լավ ծրագրից եւ օրինակ վերեցին Կողբ բնակավայրը, ասին հենա Կողբում 200-ից ավել, եթե չեմ սխալվում 240 բնակարան է կառուցվում եւ դրանց կեսը կամ կեսից ավելին կառուցում են դրսից եկածները դուրս ասելով այս դեպքում նկատի ունեին Հայաստանի այլ բնակավայրերից կամ կողքի գյուղերից կամ մարզկենտրոնից մի խոսքով երբ ես հարցրեցի իսկ ինչի մարդիկ չեն դիմել չէ որ գյուղի հաշվով սահմանափակում չի եղել ի թիվս այլ պատճառների ասենք մեկը ընդհանրենք ամուսնացած չեն եղել դա պարտադիր պայման է այդ ծրագրից օգտվելու համար կամ հարմար հողագտոր չեն ունեցել մի ապշեցուցիչ պատճառել նշեցին մարդիկ, ասացին, որ այն ժամանակ ընդդիմությունը լուրեր էր տարածում, թե այս այդ հողերը հանձնվելու են եւ մարդիկ վախենում էին, որ այդ հողերը պետք է հանձնվեն եւ այդ վախից ելնելով չեն դիմել այդ ծրագրին, որ անիմաստ չչարչարվեն ու ծրագիրը փակվել է, մարդիկ էլ այդ շանսից զրկվել են։ Սա ուղղակի մի դրվագ է, թե ինչ աստիճանի վնասակար այդ թվում եւ ֆինանսական իմաստով, նյութական իմաստով, ոչ միայն բարոյահոգեբանական, այլ ֆինանսական, նյութական իմաստով ինչ այսչանի վնասակար կարող լինի մեր ընդդիմադիրների խոսույթը եւ տարածած ստերը։ Սիրելի հայրենակիցներ, Կողբ բնակավայրի, մյուս բոլոր գյուղերի բոլոր են բնակիչները, որոնք ահա այդ պատճառով չեն օգտվել այդ ծրագրից, շատ հանգիստ կարող են այդ գումարը պահանջել կոնկրետ այն ընդդիմադիրից, ումից որ լսել են, որ իրենց գյուղը հանձնվելու է եւ հավատացել են եւ դրա համար չեն դիմել։ Թող հիշեն, որտեղ են դա կարդացել, կոնկրետ ով է ասել, հաստատ իրենց համար 16 միլիոն դրամի մեծ փող չի։ Եվ այդ գումարը պահանջեն մեր այ սիրելի ընդդիմադիրներից։ Նաեւ տեղյակ պահեմ, որ գումարը պահանջելուց եւ ստանալուց հետո Էլի ում որ հերթը չհասնի, կառավարությունը հիմա դիտարկում է նաև այդ ծրագրի համար չափորոշիչները մշակում, որպեսզի ավելի մեծ արդյունավետությամբ այդ ծրագիրը եւ ավելի թիրախային ազդեցությամբ վերականգնի։ Մի հավատացեք ամեն տեսակի ստերի, շնորհակալություն։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար